Այս նախագծով առաջարկում են փոփոխություն կատարել քաղաքացիական ծառայության մասին օրենքում։ Նպատակը հետևյալն է. Մենք քայլեր ենք հաջորդաբար ձեռնարկում, որպեսզի ամրապնդենք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի անկախությունը։ Եվ այս տեսանկյունից է այս առաջարկությունը ներկայացվում։ Գաղափարը հետևյալն է, որ եթե առաջանում է թափուր մշտական տեղ, աշխատատեղ հանձնաժողովի աշխատակազմում, ապա այն կարող է լրացվել առաջին հերթին ներքին մրցույթի արդյունքով, ըստ անհրաժեշտության ավելացնելով հատուկ տեստավորում, որպիսի աշխատողները, որոնք աշխատակազմում են, նրանք կարողանան ունենալ առաջխաղացում։ Իսկ եթե ժամանակավոր պաշտոն է առաջանում, ապա կարելի է դիմել անմիջապես աշխատաշուկային։ Սա միջազգային փորձի հիման վրա է այս առաջարկությունը արվում, առաջարկում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա, մինչև հաջորդ զեկուցողը, վերադառնալով նախկին հանձնարարականին, պարոն Լոկյան, պարոն Առաքելյան, մաքսիմալ ուշադիր պետք է մենք այդ ցուցակներին ուշադրություն դարձնենք եւ մարզպետները պետք է դիտակցեն, որտեղ նախկին պրակտիկայի մեջ որոշակի բաներ կան, որոնք որ պետք է ռեալ հասկանանք, որ հասցեատերը ստացել է, ֆիկտիվ հասցեատերեր չլինեն, որպեսզի բալանսը թվերի բռնի։ Մենք ունենք մեխանիզմ դա հասկելու։ Բան վարչապետ, իրականության մեջ մարզպետները դեռևս նոյեմբերի 18-ին անցած տարի հանձնարարական երբ որ եղել է, անցած տարի այդ ցուցակները անուն ազգանուններով, գյուղապետերի կնիքով եւ իրանց հաստատումով ներկայացրել են մեզ, որը փոխանցվել է գյուղատնտեսության նախարարություն։ Իրականության մեջ դա ամբողջ գումարից պակասը մոտավորապես 12%-ով։ 12%-ը գյուղապետեր են, որոնք ստացել են, չեն բախշել կամ փողը հավաքել են, չեն մուծել, պրոբլեմը դրա համար էր կանգնած։ Մեկը Ռուսաստանա գնացել, մեկը այսօր դատական պրոցեսի մեջ է, մնացածների ցուցակները մարզպետները ներկայացրել են։ Այսինքն 12%-ը հասցե չունի, պարտապանները գյուղապետերն են։ Գյուղապետեր են, որոնք ստացել են համապատասխան գործակալությունից պայմանագրով։ Այդ գյուղապետերը կան։ Մեծ մասը կան, մի քանիսի վրա։ Դե վсё, գյուղապետերից ստացեք։ Գյուղացուց մի ստացեք, գյուղապետերից ստացեք։ Էսա, դրա համար էր այս պրոցեսը կանգնել։ Դե էտա, եթե հասցեատեր չկա, եթե այդ ապրանքը չի հասցե, հասցեատիրոջը, որը պետք է օգտագործի, ինչու՞ նա խնդիրը։ Հիմա նոր ցուցակը տարբերվելու է նախորդ ցուցակից։ Նայեք, որպեսզի, եթե մանավանդ որ բազիսային ցուցակ ունեք, որպեսզի ընդեր նկարչություն չլինի։ Մեկ է, մարզպետների հայտանիշների մեջ խնդրում եմ նաև ճանապարհաշինն արարությունը, մենք չենք ընդգրկել միջ մարզային, միջ համայնքայինը, մտածեք, որպեսզի ներգրավենք։